Որպես աշակերտ եւ որպես մարդ ուղակի բարեր չեմ գտնում բնութագրելու։ Ամեն ինչը շատ լավ։ Նույնիսկ ես մտածում եմ, գոնե մի անգամ ինքը պատասխանած լիներ, դեմ դուրս եկած լիներ, բայց չէ, որպես մարդ իրոք արտակարգ բարի զուն իմաստով մեծ ատարով մարդ։ Շատ լավ ընտանիք են, հարգված ընտանիք են, խելացի երեխեք ունեն, երկու աղջիկ, մի տղա, դեպքը այդ տղու հետ եղավ, ինչն շատ լավ երեխա է եղել, շատ հոյակապ եւ ուրիշ բան չեմ կարող ասեմ, ինչ ասեմ, ասելու բան կարող ասեմ, այդ է։